Ենթապան դե ու ընկալել եմ քաղաքական վելույծաբան Որիս Նավասարյանին, պարոն Նավասարյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Մի քանի օր է Բաքվից հնչող հայտարարությունների աճ չկա։ Ես մի քանիսը ներկայացնեմ, փորձենք հասկանալ այդ երկրի այս պահին վարվող քաղաքականությունը եւ դրա հնարավոր հետևանքները։ Ալիևյան ռեժիմը Ֆրանսիայից հետո կողմնակալ է համարում ԱՄՆ-ին եւ հրաժարվում այդ երկրի միջնորդության բանակցություններից։ Միաժամանակ հայտարարում եմ, որ ոչ որևէ միջազգային ճնշում իրենց հարաբարության իրենց ժողովրդի կամքի վրա չի ազդելու։ Նաև այսօր հայտարարել են, որ ԱՄՆ-ի միջազգային զարգացման գործակալության համար Ադրբեջանը այլևս տեղ չկա, պատճառը այդ գործակալության կողմից Արցախիներին տրամադրվող ֆինանսական օգնությունն է։ Ինչեմ խոսում այդ երկրի խորհրդարանի ղեկավարի մեгаդրանքների մասին, հիմա ուր կտանի Ադրբեջանին այս հակադրության արևմուտքի հետ։ Ու պետք է ընդունել այն հանգամանքը, որ փաստորեն Ադրբեջանը կտրականապես հրաժարվում է ցանկացած Հայոց ցան հարթակից լինի դա ՄՆԹ Եվրամիություն Հայաստանի հետ բանակցելու առումով դրա պատճառները նույնպես բարձեն հաշվի առնելով այն հայտարարությունները, որոնք են ճում են թե ԱՄՆ-ից, թե Եվրամիությունից, թե Եվրամիության անդամ առանձին երկրներից այն մթնոլորտը կամ միջավայրը, որը կարող է ստեղծվել ցանկացած արևմտյան հարտակում բարենպաստ չի ադրբեջանի համար, այսինքն ադրբեջանը այնտեղ ստիպված է լսելու բազմաթիվ պրիտենզիաներ իր քաղաքականության հետ կապված, հայերի նկատմամբ, պաղստանի նկատմամբ, եւ դա բնականաբար բանակցությունների եւ դրանց հավանական արդյունքի պայմանագրի վրա ադրբեջանի համար ոչ ցանկալի իրավիճակ է ստեղծում հետևաբար ադ ադ ադրբեջանը ակնհայտ էր որ դերադասում է ռուսական հարթակը բայց այստեղ էլ մենք տեսնում ենք վերջի շաբաթների ընթացքում փոփոխություններ զգալով որ դա ամեն դեպքում բացասաբար կանդրով է անդրադառնալ բաքվի միջազգային արկիվը արդեն լսում ենք անկնարկներ որ ռուսական հարթակը նույնպես ընդունելի չէ Ադրբեջանի համար եւ որպես հիմնական հնարավորություն բանակցությունների եւ նարավոր փաստաթղթի ստորագրման համար չեզոք ինչ որ վայրն էլ։ Դա կարող է լինել Վրաստանը, դա կարող է լինել որևէ համանային բանակավայր Հայաստանի եւ Ադրբեջանի միջեվ։ Դա, դա Երևի անթոների տարբերակ պետք է լինի հայաստանի համար, եթե հայաստանը պատրաստ է այնտեղ գնալ հստակ օրակարգով եւ հստակ պատկերացումներով, թե ինչին է ուզում հասնել այդ դիվանագիտական քայլը անելուց։ Եթե այդ հստակությունը չլինի, մենք կարող ենք բարտել, որտեղ ադրբեջանը շատ հստակ օրակարգ ունի։ Եվ պետք է նման զարգացման լավ պատրաստվել։ Դրան պետք է ավելացնել, որ կարծես թե իվս մեկ խաղացող է փորձում մտնել մեր տարածաշրջան խոսքը մեծ Բրիտանիայի մասին է։ Այդ երկիրը միշտ ուշադրությամբ է հետևել ընդհանրապես Ղարաբաղի հակամարտությանը, թեև ստիպված է լիդերով ժամանակին եվրամիության 안թամ եւ հավաքական արևմուտքի մաս ստիպած էր ընդունել միսկի խմբի համանախագաների լիազորությունները այսինքն ինքնուրույն դեր չեր խաղում բայց ակտիվ էր այն առումով որ բրիտանական տարբեր ուղիղ այն կենտրոնները հասարակական կազմակերպությունների երևի ամենաակտիվն էին իր խոսության կազմակերպման տեսակետից այսինքն բաղականին լավ pašար ունեն գաղափարների տարբերակների մոդելների Եվ եթե Մեծ Բրիտանիան փորձի նաև պաշտոնական մակարդակով այլ հարթակները մերժելու Պարագայում ակտիվանալ, ապա նրանք ունեն դրա համար բավական լուրջ բազա ռեսուրսային գիտելիքներ, քտրի եւ հստակ շահագրգռվածություններ այս տարածաշրջանում։ Դա իսկ արդեն 100 հա տարվա եւ ավել պատմություն ունի։ Այդ դա ճիշտ նշանակում, որ մեծ Բրիտանիան հավակնում է միջնորդի կարգավիճակի, բայց հանդիպման տեխնիկական ապահովումը, նաև կողմերի հետ աշխատելու, նախնական աշխատանք կատարելու առումով այդ դերակատարությունը կարող է եական լինել եւ այդ տարբերակը, այդ հնարավոր սցենարը Հայաստանը նույնպես պետք է հաշվի առնի, կարծես թե mass-ը հաշվի է առնում երկար տարիների адմինյումից հետո մենք ունենք դեսպան։ Արդեն մոտ 2 տարի է ունենք դեսպանատանշենք, որը բաղականին պրեստիժային եւ շենք և է պրեստիժային եւ տարածքն է, որտեղ շենքը գտնվում է նույնպես։ Այսինքն դա խոսում է նրա մասին, որ մենք լուրջ ենք անցալում մեծ բրիտանիան որպես միջազգային եւ տարածաշրջանային խաղացող։ Ենแมնում է որ բովանդակային առումով մենք նույնպես պատրաստ լինենք մեծ Բրիտանիա այդ հավաքնությունների իմանալով որ այդ երկիրը թեև անկալվում է որպես հավակական արևմուտքի մաս ամեն դեպքում ունի տարբերվող մտածում շատ հարցերին գլոբալ եւ ԱՄՆ-ից եւ Եվրամիությունից իվ եւ կարծես թե մեծ Բրիտանիան չի մերժվում Ադերբեջանը իհարկե կմիջով հետ մենք տևական ժամանակ գիտենք որ նրանք լավ հարաբերություններ ունեն։ Հիմա Բրիտանիան որքանով շահագրգռված կլինի կամ այսինքն մտեցումները Հայաստանի շահը ապաստանելու ԱՄՆ-ով որքանով mod կլինի եվրամիությանը եւ եվ ԱՄՆ-ի դիրքորոշման, այսինքն զամաների չխախտում, տարածքային ամբողջականության այդ սկզբունքի ապաստանությունը նու aftermarket-ը հասկանանք, որ մեծ Բրիտանիան ոչ մեկի շահի չի աշխանելու, Բրիտանիան աշխանելու իր շահերը։ Հիմա պետք է փորձեն հասկանալ, ես ես և, և ես նույնս խավատություններ ունեմ վերջնագիր առաջարկել այդ առումով, արդյոք մեծ Բրիտանիային պետք է խաղաություն եւ կայունություն այս տարաշարժանում թե դեռ Բրիտանիան ունի որոշակի պատկերացումներ, որ նաև քաոթիկ վիճակը կարող է իր դիրքերը բարելավել այստեղ, եւ խոսքը ոչ միայն հարավային Կովկասի մասին է, այլ մերձավոր արևմուտքի դա երևի պետք է ուսումնասիրել եւ հաշվարկել հաշվի առնելով մեծ բրիտանիայի հավակնությունները եւ ըստ դրա նաեւ մշակել համարարող քաղաքականություն եւ դիվանագիտական մարտավարություն եթե ի վերջո այդ քեզոկ վայրում բանակցություններ վարելը որոշակի բրիտանիայի ներգրավությամբ եթե այդ տարբերակը առաջ մղվի եւ աստորեն զրկվի որևէ այլ entrankներից։ Առայժմ միտումը հենց այնպեսին է, որ ցանկացած այլ entrank չեզոք վայրում հանդիպելու մերժվում է Ադրբեջանի կողմից հետևողականորեն, եւ եթե Ադրբեջանը կարող է բավականին հанգիս լինել, նույնիսկ եթե ոչ մի բան տեղի չունենա, իսկ քնջի լինեն բանակցություններ, չլինի որևէ փաստաթուղթ, ինչպես մենք տեսնում ենք Հայաստանի առաջնահերթության առաչայնություններից է որ բանակցությունները եւ փաստաթուղթը լինի։ Դա երևում է բոլոր հայտարարություններից եւ երև երևի արտա արտացոլում արև, է օբյեկտիվ իրավիճակը։ Ես մի բանի վրա եմ ի հուսում, ա ձեր ուշադրությունը հրավիրել եմ մենք խոսում ենք մենք Բրիտանիայի մասին, մենք տեսնում ենք որ բացի աման եմ յաջողին զարգացման գործակալության հետ համագործակցությունը դա դաթարեցնելու ադրբեջանը նաև դաթարեսնում է շատ ծրագրեր, որը իրականացնում է եվրամիությունը այդ երկրում եւ քանի որ այդ ծրագրերի մի մասը իրականացվում է անդամ երկրների միջոցով ադրբեջանի բարեկան ընտրողաբարը vera berum te vor tsragrerits herajarvam, asikanc zer himnakanum ay tsragrerits herajarvum voron kirakanatsumen aynpisi yerqnereri kogmis evrameutyana antam voronk voronc azerbajdzan e hamarum e hayastani shahere paspanogh. Petq e asel vor teev mets britaniyan evrameutyana antam che arten mikhani tari, bats shanakume irakanatsnel evrameutyana tarber tsragrer, tarber ashkharamaserum aitvum nayev <m> մեր երկրներում եւ այդ ծրագրերից Ադրբեջանը չի հրաժարվում այսինքն դա հուշում է որ միգուցե մեզ Բրիտանիայի ներգրավվածությունը գործընթացում ընդունելի լինի Բաքվի համար պարոն Հավասարտյան դուք ինչպես կգնահատեք կամ կբնութագրեք Բաքվի առաջարկը ցամանին հանդիպելու դա ծուղակ է դա ժամանակ ցկելու հնարավորություն է եւ Հայաստանը արդեն պատասխանել է որ պատրաստ են զամանազատման այդ հանձնաժողովների նիստացկացնել զամանին Ես դա բնական եւ օինաչափ եմ համարում հաշվի առնելով այն կարկավիճակը, որ ունի Ադրբեջանը այստեղ հաղթող կողմ մի կողմից կող բավական վստահ իր ուժերի վրա, անվտանգության առումով բավականին ապահով։ Հա, այսինքն իրեն պետք չեն որևէ երաշխավորներ, որոնք կկապահովեն, որտիսի այն համաձայնությունները, որոնք լինելու են, կկատարվեն։ Իսկ անդրբեջանը գտնում է, որ ինքը ունի բոլոր նարավորությունները հայաստանի կողմից տնտեստանց պարտավորությունները ապահովելու համար։ Հայաստանի համար հակառակը, أش վերդելով որ մենք այս երկխոսության մեջ ցույց կողնենք անրաժեշտ են անրայան անրայան ուժեղ եւ ազդեցիկ միջդolatներ, եւ դա պատճառը ինչու հայաստանը հակված է հարևան հարթակին, որտեղ Եվրոմիությունն եվ եվ է, եւ եվ ավելի եւս ԱՄՆ-ն ունեն բականին լուրջ լճակներ, որտիսի երաշխավորեն այն պայմանավորվածությունները, որոնք հանձնելու են թղթի։ Սա է տարբերությունը, եւ սա սա է բացատրում, ինչու Ադր, Ադրբեջան այդքան հետեւողականորեն տանում է գործընթացը դեպի ճեզոք վայր։ Այստեղ մտանկներ առանձնապես չտեսնենք, որ Հայաստանն էլ կարող է գնալ, ձևացնել, որ այո, պատրաստ է բանակցությունների, բայց այնտեղ համաձայնություն չգալ։ Մենք գիտենք, չէ՞, Ադրբեջանին չի պահանջելու մեզ զանից ուղիղ այդ բանակցություններով։ Դե բացի դրանից, որ կարելի է չհամաձայնել, հա, որոշ պահանջներին Ադրբեջանի որ կարելի է փորձել սեփական օրակարգը տանել առաջ, բայց խնդիրը այստեղ այն է, որ նույնիսկ եթե լինի ինչ-որ փաստաթուղթ, անկարծ նրանից ոչ ի՞նչ դան, ոն չե, ոնց է, ոնց է կոչվելու, հա։ Դա հաղաղության պայմանագիր կլինի, եթե երկրների միջև պետությունների միջև հարաբերությունների նորմալացման մասին պայմանագիր անոնները տարբեր կարող է լինել։ mm -hmm. Խնդիրը Հայաստանի ողակայում նաև, որ պայմանավորվածությունների approbation խնդիրը ով է լուծելու։ Հա, եթե միայն երկու կողմ են, ապա դու հանվում ես միայն այդ երկու կողմերի հնարավորությունների վրա, Ադրբեջանը իր հնարավորությունների մեջ վստահ է, հա ինչպես ես նշեցի։ Հայաստանի առումով այստեղ կան խնդիրներ, եւ եթե նույնիսկ, եւ եթե նույնիսկ, որևէ լուրջ եւ մեծ կշիռ ունեցող միջնորդ չլինի, որըսի Հայաստանը այդ չեղած միջնորդների հետ շարունակի խորացնել հարաբերությունները որպիսի այդ նույնիսկ միջնորդ չլինելով այդ խաղացողները իրենց համարել համարեն նույն պայմանականորեն ասած Հայաստանի դաշնակից։ Եվ արդեն դա նույնիսկ եթե իրենք միջնորդ չեն, որը որոշակի երաշխիքներ Հայաստանին կտա։ Տեսեք, Ադրբեջանի կամալիևյան այդ ռեժիմի օխտանկերին միացել է Էրդողանը ասում եմ, որ արևմուտքում որոշ ուժեր չեն հաշվում պատերազմից հետո տարածաշրջանում ստեղծված իրավիճակը, որ դարաշրջան է բացվել, ենթադրում եմ նկատի ունի իздեացիան մեծացումը։ Եվ տևական ժամանակ, երբ Թուրքիայի դերին էինք անդրադառնում, բազմաթիվ փորձագետներ, քաղաքագետներ նշում էին, որ երկրաշարժերից հետո ցուցակացած դուր, Թուրքիան ավելի զստ կլինի։ Հիմա ինչպես կգնահատեք Թուրքիայի այս դիրքավորումը, սա ճիշտ հակառակը չէ դե ตุรกիի ընդհանուր արտաքին քաղաքականությունը կարելի է համարել նույնիսկ որպես բլեֆ։ Բայց քանի որ ամեն ինչ խառնված է աշխարում։ Բլեֆը ինչպես տարբեր խաղերում, ասենք, պոկերում կարող է ապահովել նաև հաջողություն։ Եվ Ֆերդոհանը հենց նման քաղաքականություն է իրականացնում, քանի որ եւ ըըինչը ական հայտորեն ասում է որոշումների կայացման գործընթացը որը կա ասենք եվրամիությունում նույնիսկ ԱՄՆ-ում այդքան բարդ է եւ վճռական գործողությունների այդքան քինը པ་ստում որ դա իջեցնում է նույնիսկ եթե հզոր են այդ խաղացողները որը իջեցնում է իրենց հնարավորությունները եւ իրենց կշիռը այն դեպքում որ վրաս կներեք Թուրքիայում ա որոշումների ընդհանուր գործընթացը բարձ 1 մարտի իշ կամքով որոշումները կայացնում է եւ հետեւողականորեն փորձում է այդ որոշումները իրականացնել դա տալիս է Թուրքիային որ ավելի թույլ կողմն է կամ որի ձերքում ավելի թույլ քաղաքարտեր կան Ա, ամեն դեպքում հասնել հաջողության եւ այստեղ խոսքը ոչ միայն Հարավային Կովկասի մասին է, այստեղ բավականին շատ տարածաշրջաների մասին է խոսքը արդեն։ Թուրքիան բավականին ակտիվ է այսօր Աֆրիկայում, դեսնելով որ այնտեղ ցูลանում են հիմնական խաղացողները, ասենք իդեմես աս Ֆրանսիայի, հա։ Թուրքիան բավականին ակտիվ դերակատարությունը փորձում խաղալ նաեւ Իսրայելում այսօր նա աշխարհներով որ ունի բավականին հետարքի գործընկերներ մեծ տարավորություններով թեև փոքր երկիր են իդեմս կատարի հա այսինքն այն նույնիսկ բավականին համեստ խաղաթախտերը որ ունի իր ձեռքում երդոհանը ինքը բականին արժունավ եթե խաղացնում եւ նույնիսկ խավակնում է լինելով կամ զբաղեցնելով այնպեսի քնադատական դիրքորոշում Իսրայելի նկատմամբ, միևնույն է հավակնում է ինչ-որ միջնորդի դերակատարությունը, այսինքն այն ղործարույթին կամ առաքելությանը, որում մեծ հաջողությունների են հասնում արևմտյան երկրներ։ Նույնիսկ։ Ահա եւ դա բնականաբար պետք է հաշվի առնել, եւ ես եւս մեկ անգամ ուզում եմ կրկնեմ, որ հաշվի առնելով որ Թուրքիան հայդրեբեջանական հակամարտությունում միանշանակ ադրբեջանի կողմն է եւ այնտեղ ովև է տարբերությունները ականկալել իրենց դիկորոշումներում սխալ կլինենի տարբերությունը ասենք 15-20 տարի araç իրավիճակին եւ Թուրքիա եւ Ադրբեջանի միջեվ կային հակաստություններ, այսօր նույնիսկ եթե նման հակաստություններ կան եւ Բաքուն եւ Անկարան կարող են դրանց մղել հետի, հետին այո, հետին plann եւ համաձայնեցված քայլեր իրականացնել, ուրեմն մենes եւս մեկ անգամ անորոշտ են Նորշ եւ Բալկանին հյուր դաշնակիցներ, որոնք եթե ճունենան որոշիչ դերակատարություն բուն բանակցային գործընթացում, ապա գոնեմ, այսպես ասենք, մեջ մեզ կաջակցեն։ Դիտարկենք ԱՄՆ-ը եւ Ֆրանսիան, ձեր ասած ուժեղ Դիտարկենք ԱՄՆ-ը եւ ամբողջ եվրամիությունը եւ եվրամիության առանձին պետությունները, որոնք արդեն ակտիվ են եւ որոնք այսօր կանխորոշում են նաեւ եվրամիության քաղաքականությունը մեր տարածաշրջանում։ Թուրքիայի նկարտումները ասամանապակվում են միայն այդ, այդ ազդեցության մեծացման թե նաև այդ միջանցքին դիրապետելու ցանկությամբ։ Նո՞ միջանցքը դա փոքր հարց է, ես կարծում եմ։ Փոքր հարցը ինչ արում, ոչ թե այն պետք չէ։ Այլ ոչ Ադրբեջանի, ոչ Թուրքիայի համար այսօր այդքան կարևոր չէ, թե ովը վերահսկելու միջանցքը, դա կլինի Հայաստանը, թե Ռուսաստանը։ Ամեն նոր ժամանակ հետ արքիր իրավիճակ մենք ունենք այն առումով, որ հստակ Ադրբեջանը չի ասում դա։ Չի ասում։ Okay, եթե Հայաստանը ընդունում է, որ իր ինքնիշխանության երկո պետք է գործի այդ ճանապարը, մենք համաձայն ենք։ Ինչի ասում, ինչու՞ չի ասում։ Ոչ Ադրբեջանը, ոչ Թուրքիան դա չեն ասում, քանի որ ամեն դեպքում փորձում են օկտագործել նայ Ռուսաստանը իրենց եւ մեր տարածաշրջանում եւ ընդհանրապես քաղաքականությունը առաջ տանելու համար։ Իսկ եթե իրենք ասում են, որ հայաստանին նշանության ներքո է, ապա աստորեն դրանով մերժում են, մեր են հա ռուսաստանի շահերը, քանի որ ռուսաստան շակերգրված է, որ իր撒 մնա բաժորքերը վերահսկեն այդ ճանապարը եւ այստեղ է խնդիրը եթե իվերչո Թուրքիան եւ Ադրբեջանը շահեր ունենին parzapes որ ճանապարը գործի մենք այնտեղ հնարավորություն կգտնեինք իրենց հետ լեզու գտնել եւ ընդհանուր շահերից ելնելով այդ խաչմերու գաղափարը միանգամայն տեղավորվում է նաև Թուրքիայի եւ Ադրբեջանի շահերի մեջ Այս ոչ, ոչ մի բան իր չի խանգարում։ Բայց քանի որ այդ երկու մայրաքաղաքները սпасարկում են նաև Մոսկվայի շահերը, և, դա է ստեղծում հիմնական դժվարությունները։ Փաստորեն Հայաստանի վերاسկողության դեպքում իրենք առանձնապես խնդիրներ չեն ունեն։ Ես չեմ կարծում, որ իրանք որևէ խանթիռ ունեն դրա հետ կապված, ոչ թե հասկանում եմ, որ Հայաստանի աշխարհակահական դերը միևնույն է, այնքան մեծ չի լինելու, որ ինք այդ ճանապարհը օգտագործելու է իրենց evness evnasilians Հայաստանը հապկին ընտրել է օրաարկիցանել այսօրվա թե բաղվանիստից օրաարկիցանել Երկրին օկնության mass impact-աթուղտը վարչապետը չգնաց, արտգործնախարարը, պաշտպանության նախարարը սրանով հանդերց ՀԱՊԿ-ի արտգործունից հայտարարել են, որ կառույցը շարունակում է Հայաստան դիտորդական առաքելություն ուղարկելու հարցով աշխատանքները, Պեսկովն էլ այսօր հայտնել, որ Հայաստան այն ամենայնիվ կշարունակի աշխատանքները ՀԱՊԿ-ի շրջանակներում։ Հիմա այս ՀԱՊԿ-ի հետ հարաբերությունները ինչպես բնութագրել։ Մենք ցավ գրել ենք, որ Հայաստանուն գիտակցել են եւ արդեն չեն էլ փորձում թակցնել, որ գիտակցել են, որ հապկից Հայաստանը որևէ աջակցություն, որևէ հartsում չի կարող ունենալ։ Բայց դուրս գալու իմաստով մենք դեռ վաղ է ասել։ Ես հիմա կասեմ, Հակառակը, Հայաստանը գտնում է, որ իր մասնակցությունը Հապկի ցանկացած նախաձեռնություններում եւ իր համագործակցությունը Հապկի հետ խանգարելու է այլ ընտրանքներ որոնելու Արոմով որտեվ եթե ասելու եմ դեթե դուք հույսը դրել եք հապկի վրա, այլ մեզանից ինչ է կուզում, հա, ցանկացած այլ ընդրանքային խաղացող։ Պես որ ես կարծում եմ, որ շային մարտահարությունը, որը ընդրվել այս որ, է այսօր, ինքը բավականին ճիշտ է։ Եվ բոլորը սկսել են անկալեր, որ հապկում Հայաստանի ֆորմալ անդամակցությունը պրակտիկ առումով ոչ մի բան չի նշանակում, եւ դա, այլաված չեն դիտարկում, որ պես խոչնդոտ հայստանի հետ համագործակցելու առումով ես նկատի ունեմ արդեն նաթոյի անդամ երկրներին ֆրանսիան առաջիններ Իռում. որ փաստորեն կանդեծ այն կարծրատիպը որ ապքիantham երկրի հետ նաթոյ երկրների սպառազինությունների වලօրտում չեն կարող համագործակցել եւ կարծումն շարունակությունը կհետևի արդեն ամանեն որոշ հայտարարություններ է արել հայաստանում համագործո հայաստանի հետ համագործակցության առումով անցագային եվրազմական වලօրտում եւ, և շարունակությունը դեռ լինելու է ես համոզված եմ այսինքն հայաստանի այն դիրքորոշումը որ մենք չենք դնում հարցը հապգից ֆորմալ դուրս գալու առումով, բայց փաստացի մենք հապը չենք դիտարկում որպես մեր անվտանգ անվտանգային համակարգի ապահովող կարգից։ Դուք չեք terer գնահատում razmakan hamagortsaktsyunna Frantsiayi het kam arevmatyanalirkneri het, aysink hunaravor hamagortsaktsyunna. I yes zer khoskit haskatsa vor duk bavakanin durj ek veraberum ait durj ek veraberum, kani vor ayo, hamagortsaktsyunna. Amerin sksume gartsratiperi kanveluts. Yete nuynis praktik arumov ayn mekhananere vor ugarkez, vor ara mekhananere vor Frantsiayi an ugarkele mes, yete aysor sksi patera durj zerakatarrut'yun chen unenalu. Aysink chen ապահովելու մեր առավելությունը, ասենք Ադրբեջանի նկատմամբ, բայց քանի ճանապարը բացվել է, դա նշանակում է, որ մենք կարող ենք այդ ճանապարը համագործակցության օգտագործել եւ տեսնել որոշակի հերանեկար, որ որոշ ՆԱՏՕ-ի անդամ երկրների հետ մեր համագործակցությունը ի վերջո նպաստելու է մեր անվտանգային համագարքի ամրացման։ Հիմա պարոն Նավասարдян Թոյվո գլարը շատ հստակ ասում է, որ գնդակը Ադրբեջանի դաշտում է, առաջին հերթին Ադրբեջանը պետք է քաղաքական կամ դրսևորի, եւ հավատում եմ, որ Երևանը անկեղծ ցանկանում է հարաբերությունների կառկավորում։ Հիմա այս բացահայտ Ադրբեջանի իր տեղը ցույց տալը։ Սա չի մղելու Ադրբեջանի գնալու ռազմական ճանապարհով հացերի լույսը։ Այս տեղեկատվության ֆոնին ուզում եմ նաեւ եւս մեկ տեղեկատվություն ներկայացնել Հայաստանի Պաշտպանության նախարարությունը հետք հետ ուկրաինային հրթիրներ մատակարարելու մասին տարածվող լուրերը։ Այս լուրերը ինչ նպատակային հետապնդում արդյոք պետք է դիտարկել այդ հնարավոր հարցակում նախապատրաստելու համատեքստում։ Ա մենք պետք է մի բանի մնանք, որ Ադրբեջանը օպտագործելու է ցանկացած հարմար պահը, որբիսի ուժային ճանապարով լույսի այն հարցերը, որը դեռ չի լուծել։ Ըստ իրեն համ այսօր որոնք են նպատակները ադրբեջանի կարելի է մտავར་պես հասկանալ։ Ա, Առաջին հերթին դա ցույց տալն է սեփական հասարակության առաջին հերթիվ եւ միգուցե նաեւ միջազգային գործընկերներին, որ ադրբեջանը հաղթող պետություն է եւ այդ հաղթանակը չի համանափակվում, ասենք, սեպտեմբերի 19-20-ի նվաճումներով։ Ադրբեջանը շարունակում է հաղթել եւ դրանով Բավարարել սեփական հասարակության հավաքնությունները եւ ավելի լուրջ գործընկեր համարվել արտաքին աշխարհի համար։ Ա, Հիմա այդ հաղտանակները ինչու՞մ է տեսնում Ադրբեջանը։ Առաջինը դա, ıհարկե, հայաստանի դիվանագիտական ակտիվությունն է տարբեր միջազգային կառույցներում։ Ադրբեջանը այսօր ուզում է մատուցել իր հասարակությանը, որ ինքը ստիպել է Հայաստանին, որ պիսի այլևս եվրախորթ անում, մակի արտարադցալ միջազգային դատարանում այլևս ունի պրտենզիաներ Ադրբեջանի նկատմամբ։ Կամ սկսում է համանափակել, հա, իր ցորցողությունը այդ այդ ուղիչանք։ Դա իր համարիվը կարողանա վաճառել իչ հասարակությանը որպես հերթական մեծ հաղթանակ։ Իհարկե այդքան է ակտիվացել այդքան է ակտիվացել Ադրբեջանի կողմից հիշատակումը անկլավների, որ երևի սա այն թեման է, որից Ադրբեջանը հաշտությամբ է չի կանգնելու։ Իսկ հայաստանի միակ նարավորությունը այս դել տեղափոխելն է այդ հարցը հասանան ազատման եւ սահմանագծման փուլ, այլ ոչ թե դա դարձնել պայմանագրի մի մաս, հա, կամ հենց մոտակա ժամանակների իրականացման մի մի քետ, հա։ եւ հաջորդը ինչին ցկտում է Ադրբեջանը եւ դա արդեն ցկտելու է միջազգային հասարեսում դա նաև որպեսի լրիվ հավասարության նշան դրվի ադրբեջանցիների հնարավոր վերադարձի հիմնականում Սյունիկ եւ արցախցիների հարցի առայժմ միջազգային ատյաններում այդ հարցերը տարբերակվում են հա ամեն դեպքում արցախցիների վերադարձի իրավունքը եւ սեպական, հայրենիքում ապրելու իրավունքը ը ավելի բարձր է դաս, դասվում որպես իրավունքան բավականին աբստրակտ աշխ միջազգային համդրության հարավորությունը ադրբեջանցիների վերադարձի հայաստան այսինքն չի գտնում անկալում ալի առայժם չի գտնում բայց դա չի նշանակում որ այդ նպատակը մնում է ադրբեջանի օրակարգում եւ որ որ այդ նպատակին հասնելու համար բավականին լուրջ եւ դիվանագիտական ջանքեր են գործադրվելու եւ հայաստանի ա վրա ճնշումներ եւ երբ մենք խոսում ենք ճեզոք հարթակում, հա, բանակցությունների մասին, ականհայտորեն այնտեղ Ադրբեջանը այդ հարցը դար, դարձնելու դարձնել օրակարգային։ Ես դրա համար եմ ասում, որ Հայաստանը նման իրավիճակի նման միջավայրի համար պետք է պատրաստվի, քանի որ դա շատ հավանական է դառնում։ Ամ եթե խոսքը գնար նրա մասին, որ Բրյուսելում է կամ Վաշինգտոնում է տեղի ունենալու հանդիպումը, կարելի է ասել, որ միջնորդը աջակցելու է Հայաստանին, որպեսի նման հարցեր օրակարգ հա չմտնեն։ Եթե մենք մեն մենակ ենք մնում Ադրբեջանի հետ, դա շատ ավելի բարդ է լինելու և դրա հա, այդ հարցի օրակարգից հա հանելը արդեն Լիովին Հայաստանի պարտավորությունն է կամ, չի գիտեմ, նպատակն է դառնալ։ Անփոփելով կարճաժամկետ հեռանեկարում ակնկալել Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների voraqi փոփոխություն։ Դաշատ ցավոտ հարց է ըստիս, որտեղ Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները voraqakan փոփոխություններ են ապրում արդեն Միխայլ Տսյակ տարիներից իntածքում։ Արնվազն 2000-ից միշտ նշում եմ 2007 թվականը, հա երբ ականհայտորեն Ռուսաստանը ձեռնոց դնեց նետ, Արևմուտքին եւ մի բան է որ դու գործ ունես Ռուսաստանի հետ ինչպես մինչեւ 2007 թվականը Հայաստանի պարագայում որպես երկիր որի հետ հարաբերությունները նույնիսկ կարող են դանդաշնակ լինել Արևմուտքի հետ կամ եվրամիության հետ հարաբերությունների խորացման 2007 թվականից հետո կտրուկ փոխվեց ամեն ինչ Իսկ եթե դու 2007 թվականից շառնակում ես գնալ եվրոինտեգրացիայի ճանապարով, դա նշանակում է, որ Ռուսաստանի հետ ուզած-չուզած զուգահեռաբար հարաբերությունները վาทարացում ես եւ դրա արդյունքում մենք տեսանք 2013 թվականին, երբ ապա Ռուսաստանը ստիպեց Հայաստանին հրաժարվել ասոցիացիան համաձայնagrից բայց ֆորմալ առումով որևէ հարաբերություններ ռուսաստանի հետ ես նկատի ունեմ փաստաթղային բազան չի փոխվել այսինքն պրակտիկ առումով ամեն ինչ փոխվել է բայց ը փաստաթղային առումով ֆորմալ առումով մենք մնում ենք ռազմավարական դաշնակիցներ եւ բազմաթիվ փաստաթղերով որոնք այդ կարգավիճակը Հայաստանի ամրապնդում են ուրեմն խնդիրը կանում է նրանում որ դու ոչ թե պահպանելով այդ ֆորմալ կոկարգավիճակը եւ ոչ մի բան չանելով կարգավիճակը փոխելու համար թղթի վրա դու անում ես հայտարություններ որոնք ակասում են դրան ամբողջությամբ Այո, ես կարծում եմ բավականին ցածր եւ ռիսկային քաղաքականությունն կա, է, որտեղ Ռուսաստանի հետ հարաբերությունների ճշգրտման եւ դրան համաձայնության հասցնելը նրա հետ ինչ տեղի ունենում կյանքում Ա, դա տաստ, դաստ, դաստ, դա երևանի, այդ դապիտի Հայաստանի նպատակը լինել գոնե 15-16 տարիներին, ու արևմազն դապիտի նպատակը դառնալ Երևանի գոնե այդ թավշահի ապօկուտուից հետո։ Դա տեղի չի ունեցել եւ տեղի չի, չի ունենում։ Մենք Ռուսաստանի հետ խոսում ենք արևմտյան տարբեր լրատվամիջոցներին հարցազրույց տալով։ mm. Դա ճիշտ մարտավարություն չէ։ Որքան էլ դա հաճ լինի խոսակցությունը Ռուսաստանի հետ, այդ խոսակցությունը պիտի գնա հ քաղաքական մակարդակով, իշխանությունների ներկայացուցիչների մակարդակով դիվանագիտության, մակարդակով բյուրոկրատական մակարդակով, այսինքն մենք պիտի հնարավորինս ներդաշնակություն ^{*} բերենք իրողությունների հա ֆորմալ ղարքայիճակների հետ։ Եթե դա այդ տեղի չունենալու, մենք լուրջ ռիսկերի առաջ ենք առնվում։ Այդ ռիսկերը իմիջային ու շատ լավ դիտակցում է Ադրբեջանը որ լիներով շատ ավելի ապահով անվտանգության տեսակետից բայց մենք տեսնում ենք որ անընդհատ հashvili է առնում դա մեծ սիրուց չի այդ, մեր շատ մեկնաբանները ասում են որ Ալիևը ու Պուտինը եղբայրներ են եւ եղ այլն եւ այլն դա անվորչ Ես կարծում եմ եկնաբանությունները Ադրբեջանը շատ լավ տեսնում է եւ դրական եւ բացասական կողմերը Ռուսաստանի հետ հարաբերությունների բայց մի շշվի է առնում Ռուսաստանի հնարավորությունները գործոնը որը միանշանակ չէ որ վերանում է 2013-ի համեմատածիկ հիմա Ռուսաստանը ունի այդ պոտենցիալը այլի շրջադարձային ա որոշման մղելու Հայաստանի Իհարկե շատ ավելի համանաֆակ են Ռուսաստանի հնարավորությունները քան երբեք երբեք էր, եր, բայց դա նույնպես խոսում է նրա մասին, որ այդ նոր իրավիճակը, որ ստեղծվել է Եվրոսաստանի այսօրվա հնարավորություններն են, որ պետք է մենք դրթեն լուրջ խոսակցության այդ երկրի հետ։ Եթե առաջ Ռուսաստանը միցուցի կարող է լուրակի հրաժարվել ցանկացած նման խոսակցությունից, եւ թերադրել։ Եվ այո, թերադրել, այսպես եւ վերջ։ Բանավանդ հաշվի առնելով նայն, որ մենք ունենք որч լեգիտիմ իշխանություններ, որը լրացի թูล խաղացողի դիրքում է դնում Հայաստանը։ Այսօր իրավիճակը փոխվել է եւ Ռուսաստանը այլն չէ եւ աշխարհը այլն չէ եւ Հայաստանում մենք ամեն դեպքում բոլոր քննիերով հանդերց ունենք լեգիտիմ իշխանություն, հա, որին արդեն Ռուսաստանը նույն հեշտությամբ ինչ առաջ չի կարող հերացնել, հա։ Եվ բացի դրանից, եթե առաջ կախվածությունը միանշանակ միակողմանի է, հա Հայաստանի Ռուսաստանից այսօր նույնիստ տնտեսական առումով հաշվի առնելով նեղացումը այն արտաքին գործընկերների որ շրջանակի որ ունի Ռուսաստանը Հայաստանը դառնում է նույնպես գործոն Ռուսաստանի տնտեսական խնդիրների առումով այսով որ հիմա բավականին լավ միջավայր է ստեղծվել եւ որքան էլ մենք ցած ենք թողել ժամանակը եւ համարաւորությունը նախորդ տարիներին գոնե հիմա պետք է Хосел Москваи հետ հստակ դիրքերից